Ուշադիր ինձ լսի, Ղևոնդ տղա։ Ես այսօր առավոտից այնքան եմ մտածել, արդեն էս ուղեղս եռում ա։ Մի հատ ինձ հիշացրա, մենք երեկ գիշերը ինչ ենք արել։ Յա, Անջելա, ամոթ ա։ Ինչ է նշանակում ինչ ենք արել երեկ ես ու դու գիշերը։ Ինչ պիտի անեինք ես ու դու գիշերը, վերջացրու երեխեքը կլսեն։ Ինչն ա ամոթ, այ տղա, ես իրավունք չունեմ հիշեմ ես գիշերը ինչ եմ արել։ Այսպես մտածում, մտածում եմ, մենակ մի հատ գրիչ եմ հիշում։ Գրիչ։ Ինչ գրիչ։ Ասի խայտառակ ես։ Գժվել ես։ Ոչ էլ գժվել եմ, այսենց բարակ, ոչ շատ մեծ, ոչ էլ շատ փոքր գրիչ էր, տվեցիր ինձ, ասեցիր. Յա, ասում եմ երեխեքը կլսեն, խայտառակ կլինեն։ Մոտդ կարող է շեղումներ ա։ Այդ տղա ճտիկով գրիչ էր, այ հիմա որ լավ ման գամ տան մեջ կգտնեմ։ Այդ ճտոցը մինչև հիմա ականջներիս մեջ ա։ Այ մամա ջան, էս ժամին Անժելը ջան, մեղք եմ, ինչ ես ուզում, ինչ գրիչ, ինչ ճտիկ։ Ես գիտեմ, ես զգում եմ, այսենց սրտիս ձայնը ինձ հուշում ա, որ այդ ճտոցը իմ համար վերջում ճակատագրական ա դառնալու։ Նատա! Նատալիա! Հա, մամ։ Եղջի, պարզվեց, ես երեկվա ճտոցից եմ տենց վատ, գիտես։ Ինչ ճտոց, մամ։ Չասեցի քեզ ճտիկով գրիչի ճտոց, դրա համար է ես ամբողջ գիշեր հետ տալիս, ճտ, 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 ճտ։ Անժելա, դե հերիք ա, ճտ, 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 պտ, պտ, ճտ, ճտ, պտ, պտ, ճտ, ճտ, պտ, պտ, յա։